Really, I not this net. Yes, I can do them. Sana Carlson, I met Zed, Merica, Rimelo Hamas, Yarke, I got a son of Parapeda in for Hanrava Ketapa Kume, Hatkana Lee, or I said, Merica Neda, Jana Pine and Yedel, come up in I said, Rain. Ni Bani Masin and Waki, with the Masel, Minche met Ajor Hanravaka, or Nakati Unena. Մեր պայքարը սկսել է արդյունքներ տալ եւ այդ արդյունքները շոշափելի են։ Մեկը հենց այս արդարև ընդրույթներ կոչվածի վերաբերյալ արժեր հայտարարություններ։ Մյուսը այս խառնակ վիճակն է, որի մասին պարոն Չոբազյանը ասել, խառնվել են իրար, հանդիպում են, իրենք չգիտեն ինչ են հանդիպում, ինչ պիտի անեն, ինչ պիտի չանեն, համակարգը դողում է, համակարգի քանդման պահը շատ մոտ է եւ շուտով իրադարձությունների զարգացումը կանելու է նրան, այն բանի, որ այս կեղծ Սևուս պիտակը, այն որ իբրև թե իրենք տարբեր բևեռներ են, մեզ էլ մի կերպ ընդունում են որպես երրորդ, այս կեղծ վիճակը չքվելու է, քիչ-քիչ ժողովրդին հայտնի է դառնալու և շուտով եթե ամբողջությամբ պարզ է լինելու, որ կան երկու բևեռ, կան նախկիներն ու ներկաները միասին, որպես մեկ բևեռ, օրինակ երեկվա այսպես կոչված սահմանադրական դատարանի որոշումը ձեզ նվեր, և կանք մենք բոլորս, մեզ նկատի չունեն մեր անձերը, և կա հայկական պետության գաղափարի շուրջ համախմբված, անկախ պետության գաղափարի շուրջ համախմբված հայ քաղաքականացված հասարակությունը, և շուտով մեր բևեռը իսկապես ծծվելու է, երևալու է, որ կամ է, այսինքն կամ ապազգայինն է կամ ազգայինն է, և ժողովուրդը համախմբելու է ազգային ժողովրդավարական բևեռի շուրջ, և այս ամենը ձեր ջանքերի, ձեր պայքարի, ձեր քրտինքի, ձեր նվիրումի շնորհիվ է։ Հոնարով և շնորհակալություն ձեզ։ Եվ երկու կարճ հայտարարություն, եթե մամուլը կցանկանա ավարտին, հիմա պարոն Սեփիլյանը մի կարճ խոսք ասի, ցանկանա դրանից հետո մեզ հարցեր կան, մենք կպատասխանենք հարցերին, իսկ ավարտին կամ ցանկացած պահի շրջաններից եկած մեր այնակիցներին սիրով հրավիրում ենք մեր գրասենյակ, ռադիոտան մոտ հագուստ չորացնելու, թեյ խմելու և միանց հետ զրուցելու համար։ Շնորհակալություն։ Հարցեր եթե լինեն, որ ենք պատասխանենք։